Երեկվանից ողջ համացանցը քննադատում է բարերար Սամվել Կարապետյանի տան խուզարկության վերաբերյալ իրադարձությունները։ Երգիչ Ֆիլիպ Կիրկորովը մեկնաբանություն է թողել Սամվել Կարապետյանի դստեր հրապարակմանը գիծ «Սամվել Սարգիսովիչ, միայն առաջ, մենք ձեզ հետ ենք»։ Կիրկորովի այս հայտարարությունը ինստագրամյան հարթակում մեծ ոգևորությամբ է ընդունվել։ Բարերարի դուստրն իր ինստագրամյան էջում հրապարակել է հայրիկի լուսանկարն ու կիսվել նրա արտահայտած մտքերով։ Հայ ժողովրդի սրբությունների համար պայքարելու եմ իմ ողջ ուժով, ուր էլ լինեմ, ինչ էլ որ լինի։ Թույլ չեմ տալու, որ որևէ մեկը իր որևէ նպատակ հետապնդելով հոշոտի մեր սրբությունները։ Այս հայտարարությամբ ավելի վաղ հանդես էր եկել բարերար Սամվել Կարապետյանը։ Շապետ Փաշինյանի գրառումից 3.5 ժամ անց Ազգային անվտանգության ծառայության դիմակավորված ջոկատները շրջապատեցին Ռուսաստանաբնակ գործարար Սամվել Կարապետյանի առանձնատունը։ Ահածականները շարունակում են խուզարկել գործարարի մոնումենտի առանձնատունը։ Իրավապահների այցից 1 ժամ առաջ Տաշիր գրուպի սեփականատերը Մայրաթոռի մոտից պաշտպանել էր հայ առաքելական եկեղեցին Նիկոլ Փաշինյանի արշավից։ Փոքրիկ խմբակ, մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը, հարձակվել է հայ եկեղեցու վրա, հայ ժողովրդի վրա։ Քանի որ ես միշտ եղել եմ հայոց եկեղեցու կողքին ու հայ ժողովրդի կողքին, ունենալու եմ անմիջական մասնակցություն։ Եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչին, լրագրողի հետ զրույցում հայտարարել էր Կարապետյանը։ Սամվել Կարապետյանի հայտարարությանը Նիկոլ Փաշինյանը նախ արձանը կնքեց Facebook-յան էջով։ Առանց անունը նշելու սպառնաց պասիվացնել ակտիվացված գործարարներին, բոռնկաբարո հոգևորականներն ու նրանց բոռնկաբարո բարեգործներն ինչու են ակտիվացել։ Ոչինչ, նորից կպասիվացնենք, ընդ որում, ընդմիշտ։ Սամվել Կարապետյանի ձերբակալության մասին իրավապահները դեռ ոչինչ չեն հայտնում, բայց լրատվամիջոցները գրում են։ Ոստիկանությունից Ազատությանը փոխանցեցին, թե մի խումբ անձանց բերման են ենթարկել, բայց կոնկրետ գործարարի մասին հստակ չասացին։ Իրավապահների գործողություններին զուգահեռ Հայաստանի ղեկավարը նորից գրեց. «Սա ձեզ համար Կալուգայի Նիժնի Տապրի գեղը չի, սա Հայաստանի Հանրապետությունն է։ Հույս ունեմ պետության համը բերաններդ կմնա»։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարն էլ ազգային ժողովում սպառնաց գործարար Կարապետյանին, թե զբաղվելու ենք քո հարցերով։ Սամվել Կարապետյան, գնա զբաղվի հեծովդ, հեծի որակը ապահովի, որ մարդկանց լույսերը չանջատեն։ Կրկեսի շինարարությունն ավարտին հասցրու, այն պարտավորությունները, որ ստանձնել ես, քեզ ինչ-որ տարածքներ են տվել, որ այդտեղ աշխատանքներ իրականացնես։ Չես իրականացրել, իրականացրու, թե չէ մենք, որպես Հայաստանի Հանրապետություն, իշխանություն, ինստիտուցիոնալ ձևով զբաղվելու ենք քո հարցերով, հայտարարել է Արթուր Հովհաննիսյանը։ Նախազգուշացնում եմ, ի պատասխան տվյալ անձնավորության անիմաստ հայտարարություններին, հավելեց քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը։ Ավելի ուշ Տաշիր ընկերությունների խմբի մամուլի ծառայությունը տարածեց Սամվել Կարապետյանի հետևյալ պաշտոնական հայտարարությունը. «Հայ ժողովրդի սրբությունների համար պայքարելու եմ իմ ողջ ուժով, ուր էլ լինեմ, ինչ էլ որ լինի։ Թույլ չեմ տալու, որ որևէ մեկը իր որևէ նպատակը հետապնդելով հոշոտի մեր սրբությունները»։ Ռուսական ՌՏ-ին էլ գործարարն ասել է. «Ուզում էին մասկի շոու անել ու ինձ ձերբակալել, իսկ մարդիկ, հասարակ մարդիկ, որոնք հավաքվել էին Բաքում, հակահարված տվեցին»։ Մայրաթոռը արձագանքելով այս իրադարձություններին հայտարարեց. «Քիչ առաջ հայտնի դարձավ, որ հայոց եկեղեցում աջակցություն հայտնելուց անմիջապես հետո իրավապահ մարմինների կողմից փորձ է կատարվել ձերբակալելու ազգային բարերար Սամվել Կարապետյանին և այս պահին խուզարկվում է նրա տունը։ Խստորեն դատապարտում ենք ակնհայտ քաղաքական շարժառիթներով պայմանավորված հետապնդումը, հորդորում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններին անհապաղ դադարեցնել ապօրինի գործողությունները»։ Հայտարարությամբ հանդես եկավ նաև վարչապետի խոսնակը։ Ինքնակոչ սրբադասվածը, որի պատկերը Մայրաթոռի գանձարանում է, Հյուսիսից ստացած դասական մեթոդիկայով որոշել է հայաստանյան ներքին օրակարգերին խառնվել, թե բա մենք մեր ձևերով ենք միջամտելու։ Չեմ հասկանում, հովարային անջատում է, թե թույլ միացում վերջինիս մոտ։ Ամեն դեպքում հողանցում արեք, ոտքերը գետնից կտրվել են։ Հայաստանը ծայրագավառ դարձնելու սրանց փորձերն ապարդյուն են։ Հայաստանի պետականության դեմ մարտնչող Տաշիր Սամոների, Արա Աբրահամյանների և ՊԻՊՕ-ի հպատակ արբանյակներն ակտիվացել են։ Ինքնալյուստրացիա մինչև վերջ,
խայտառակվեք, կանգ մի առեք, գրել էր Նազելի Բաղդասարյանը։ Քիչ անց էլ վարչապետը գրեց, ասում է, մենք մեր ձևով ենք միջամտելու։ Հիմա ես քեզ իմ ձևով կմիջամտեմ։ Ստահակ, ավելի ճիշտ, ձեզ։ Ավելի ուշ Փաշինյանը մեկ այլ գրառում էլ արեց Facebook-ում։ Բա միջամտի արա, ինչ ես չուլանում պաղկվել։ Նիկոլ Փաշինյանի թիրախում նաև Մայրաթորի դիվանապետն է։ Հոգևորականների կուսակրոնության հարցը երկրի թիվ 1 օրակարգ դարձրած Փաշինյանը պահանջում է կարգալույծ անել Արշակ Սրբազանին։ Արքեպիսկոպոսը երեկ քննադատել էր վարչապետին, հեգնել, թե տպավորություն է Արցախը հանձնելն ու տարածքներ զիջելն էլ կուսակրոնության ուխտը խախտելու պատճառով է եղել։ Կտրիչ Ներսիսյան, այդ պոռնկաբարո Արշակ Սրբազանի դասա վեր ընկնի տեղը։ Բառից բուն իմաստով վեր ընկնի տեղը եւ բառից բուն իմաստով պոռնկաբարո։ Գրեց վարչապետը։ Հայաստանի ղեկավարն այս գրառմամբ չհանդարտվեց, մեկ ժամ չանցած նորից հիշեց Արշակ Սրբազանին։ Նախկինում հնչած քննադատությունները հաշվի առնելով պոռնկացած բարձրաստիճան հոգևորականների մասին խոսելիս օգտագործելու եմ բացառապես կանոնագիր Քայոցի բառապաշարը։ Կանոնագիր Քայոցը հայ առաքելական եկեղեցու դարերով ձևավորված վարքականոնների ժողովածուն է։ Դրանում է գրված, որ պոռնկացած arczepiskopos-ը տվյալ դեպքում Արշակ Սրբազանը պետք է կարգալույծ արվի։ Նկատի ունեմ հենց այդ բառերով է գրված մեր եկեղեցու կանոնների ժողովածուի մեջ։ Կանոնագիր Քայոցի բնորոշմամբ է Արշակ Սրբազանը պոռնկաբարո։ Սպասենք Կտրիչ Ներսիսյանի արձագանքին, որ իրեն նույնպես բնորոշենք միայն ու միայն կանոնագիր Քայոցի սահմանումներով, էլ ոչ մի դոմփել։ Հայաստանի ղեկավարը շարունակում է պահանջել, որ ամենայն հայոց կաթողիկոսը հեռանա վեհարանից։ Փաշինյանը պնդում է, որ վեհապարը խախտել է կուսակրոնության ուխտն ու զավակ ունի, նրան որպես հայրապետ չի ճանաչում եւ դիմում է աշխարհի կանոնով Կտրիչ Ներսիսյան։ Գարեգին երկրորդն իշխանության հարձակումներին զուսպ էր արձագանքել։ Եկեղեցուն եւ եկեղեցականությանը վերաբերող հարցերը եկեղեցու կարգած եւ կանոնած համաձայն քննարկվում են համապատասխան մարմինների կողմից։ Ավելին ասելիք չունեմ։ Վարչապետին անգամ չի կանգնեցնում մայր օրենքը, որտեղ ամրագրված է եկեղեցին անջատ է պետությունից, մեկ այլ օրենքով էլ հաստատված է եկեղեցու ինքնիշխանությունը, բայց Փաշինյանը քայլեր է սկսել, որ գահանքեց հանի կաթողիկոսին, օրինական ճանապարհով դա հնարավոր չէ։ Հայոց հայրապետն ընտրվում է ցմահ ու կառավարության ղեկավարը զարտուղի ճանապարհներ է որոնում նոր կաթողիկոս ընտրելու համար։ Հայաստանի իշխանության այս գործելավոճը դատապարտել է Մեծի տան Կիլիկիո կաթողիկոսությունը։ Կաթողիկոսությունից զորակցում են Գարեգին երկրորդին, վեհապարի ու հոգևորականների դեմ Փաշինյանի պայքարը անվանում հարձակողապաշտ վերաբերմունք։ Իշխանության հրաժարականը պահանջած կաթողիկոսին գահանքեց անելու ու նորին ընտրելու Փաշինյանի գործնական քայլերից հետո լուրեր տարածվեցին, թե նրա թեկնածուն Պոլսոայոց պատրիարք Սահակ Մաշալյանն է, քանի դեռ կաթողիկոսը աթոռին է, չպետք է նույնիսկ մտածել նոր կաթողիկոսի մասին։ Պոլսո պատրիարքն այսպես է արձագանքել իր հնարավոր թեկնածությանը։ Կաթողիկոսի դեմ Փաշինյանի հարձակումը ըստ arczepiskopos Մաշալյանի քաղաքական բնույթի է։ Հայոց կաթողիկոսը Գարեգին երկրորդն է։ Հոգևորականներն ու հավատացյալները պարտավոր են հնազանդվել, պաշտպանել ու աղոթել հայոց հայրապետի համար, հայտարարել է Սահակ arczepiskopos Մաշալյանը։ Նշենք նաև, որ այս ուշ ժամին դեռ շարունակվում են Սամվել Կարապետյանի առանձնատան խուզարկությունը, թե որտեղ է Սամվել Կարապետյանը հայտնի չէ եւ թե ինչ են փնտրում նրա տանը, եւս անհայտ է։